Ամբողջ կյանքում զբաղվել եմ տարբեր երկրներում բիզնեսի ոլորտով քաղաքականության կապերը ստեղծելով Երբ որ ասում եմ անասուն կողքից ասում են ինչու ես ասում անասուն Այ անասուն Բա քեզ բան Բայց այդ թղեն եմ եղել սաղ կյանքում Բայց գիտեք ով եմ եղել Բայց գիտեք բանում Մոսկվա ինչ գործերի եմ եղել Ինձ ասում են կապիտուլանտ միանգամից գրիշեն գցում ա Կարող եմ հատ ուրիշի կնգաբերեմ հետս մանկա չեմ հասկանում Այսօր օրինական կին ունեմ թողեք կնոջս հետ մանկա Աշի ինքը չի համաչում է համանչում է բարբարով էլ ասում աշի տերնա համանչում է Շոուն չստացվեց որովհետև ով բայց հայ հանրությունը լավ գիտի թե ժողովրդական լեզվով ասած ինչ բեջուրա կենթանի է Գևորգ Կոստանյանական գից աղվան հովսեփյանական իրավաբանությունը Տեխնացուներն էին շատ դրա համար ծվրվել էր ձայնը Այ վայ վայ ես ինչ ասեմ Սերժ Հոպարն ասում է երեխային եւ իր բրաբուսը հանգիստ թողեք Ինչ արել հո չի կերել ձեր մարտերը մի հատ մայթի վրայով քշել այլի այնպես աղմուկ եք դրել Էկինո մոտը սենց անում Էդ որ Սերժ Սարգսյանի մոտ զեկուցելիս է կլնում տենց եք զեկուցում Սա գլխավոր դատախազ նշանակող մարմիննա մեկ ձեզ կարգի հրավիրեք Իվան Վասիլևիչը փոխում է մասնագիտությունը ֆիլմը նայել եք թե չեք նայել պարոն Աշոտյան Որտեղ գալիս ասում է войսկը զբունտավալես ցար ասում է նի նաստայաշի Այսինքն Իվան Գրոզնու ժամանակներից այս առանցքային հարցը ցար նաստայաշի չէ նի նաստայաշի Էշեշ խոսում է թալանել են Բայց 3 տարի է։ Այդ թալանածը չես գտել։ Այդ աննամուսը, այդ սուտասանը։ Նույնը կրկնվեց եւ Սերժ Սարգսյանը։ Լսի մտածի ինձին մեջ եկածից։ Սերժ, ինձ մոտ վերջին 15 տարում ավտոմատ ռեժիմ ա, որ ասում եմ Սերժ հետևից Սարգսյանը գալիս ա, դիկները։ Թևը կոտրված էր, որսորդները խփել էին, ընկեր էր ուրիշտեղ, ես տարա անասնաբուժարը։ Դուք տանձու խնձորից խոսեք, մի հատ էլ եկել են ասում են, բայն չի միասնական չի ընդդիմությունը։ Են էշին հո չեն կալանավորել։ Լավ վիճակում ա։ Հասացանք, նայեք, արա, սրանք ծնունդել են անում, արա, արա, սրանք ծնունդել են անում, արա, գետին եմ ատտեսրան։ Մեխի գլուխներին, անդվում տեղականիքն է կարավարման մարմինների, հատ, սրանով արմատախիլ ենք անելու։ Գործարաններից մենք գնեցինք տարբեր տեսակի ձմռվա համար, այն սվարճիկների համար, առանձին բա որ մեկը կա մի հատ վախկոտը որ ասում է դուելի կա հրավիրեմ բա այդ դուելը ի՞նչ ա դու հայ ժողովրդին ես դուելի հրավիրում բայց բռնության կոչ ա ասում է զենքի տեսակն էլ ընտրի բա որ ես էլ ասեմ տո լավ էլ հանկարծ ասեմ ընդունում եմ զենքի տեսակն էլ ընդունում եմ կանչում եմ այստեղ ճակատից շարում եմ պտի ասեք բռնություն ա ինձ կընտրի Հայաստանի վարչապետ ժողովուրդ ջան շնորհակալ եմ Հույսով եմ ճիշտ ձևի ձեր ձայնը կընտրեք, կտաք այն տեխնացին, որը վաղվաղորը ձեր պատասխանը կհասցնի տեղ։ Մի հատ էլ ուրիշները խորհուրդ տալիս, ասում է դուրս եկեք Facebook-ից և հաղորդակցվեք իրականության հետ, այդ ու հլը կուխնուս դուրս արին ուրիշներին Facebook-ից դուրս գալու։ Խորտու կամ մեկ-մեկս ախպերս գնում էր ըմբշտամարտի ես գնում էի սկզբից ես 5 տարեկանից գնացել եմ գիմնաստիկայի սպորտի գիմնաստիկայի որ բոյովացա ճիշտն ասած ասեցին ապագա չեք ունենա ես մտածում եմ որ ազգային ժողովի խմբակցության ղեկավարի աշխատասենյակը սկերել է իմ բանը իմ հիշողությունը սառը ջրով լողանում էինք ամեն առավոտ ասեմ հետո մեղրով թե էինք խմում գնում էինք դպրոց ի վերջո որովհետև ասֆալտը այդ ասֆալտը դա այնտենց այդ բառը խանդաղատանքով է պետք արտասանել հետևաբար այդ ասֆալտը այդ բան չի այն ասֆալտը չի այնպես որ պետք է